Որտեղ, ում հետ եւ ինչ պայմաններում է ապրում մեկնաբան Ժիրայր Ոսկանյանը, փորձել է պարզել չէին սպասում հաղորդման թիմը։ Դուք եկել եք իմ ծնողների տուն։ Մինչ հիվանդանալը փորձարեցի նաև առանձին ապրելու։ Անկեղծություն։ Բոլորի մոտ եղել են ժամանակներ, որ տնից են փախել, շտապելել են տուն։ Ապագա պլաններից։ Պաշար եմ հավաքում պրոդուկտի տեսքով, որ հետո կարողանամ արդեն շատ ավելի նոր ձևով շարունակել, որովևէ կապ չի ունենա իմ հերոստատեսային աշխատանքի հետ։ Իսկ առհասարակ կյանքում մարդիկ քեզ չափեն քո գործողություններով ու իրենց նկատմամբ վերաբերմունքից։ Եթե դու դիմացին հարգանքով ես վերաբերվում, մարդը նույն ձևով քեզ վերադարձնում է։ Քաղաքից դուրս, քաղաքի ներսում երկար քշելու հավես էլ չես ունենում։ Կարող ես գալ այստեղ քո համար նստել, մենակ մնալ, օրորվել։ Չէին սպասում Ժիրայր Ոսկանյանի հետ։ Կիրակի ժամը 12-ին կենտրոնի եզրում։ Հաղորդման գործընկերներն են Roimpex ընկերությունը, իր Visage Color ապրանքանիշով։ Visage Color, ընտրիր քո գույնը։ Ascal White ընկերությունը, իր Lepo ապրանքանիշով։ Любимый Lepo. Maranik ընկերությունը։ Real Hatik, համիգախտնիկ։ Maranik. Lia Group-ը, իր Slobada ապրանքանիշով։ Мужику нужен настоящий ужин.